Բարեկամներ, գնում ենք տիկին Աստղիկին շնորհավորենք իր ծննդյան առիթով իր մի րոպե, որ իրա քեռակինն է, այսինքն դառնում է Ում քեռակինը։ Քեռակինը։ Ով է ղրկի։ Կայն ասեմ ով են ղրկի։ Ղրկողները, ղրկողները։ Հա, ուրեմն Վարդանը։ Ռոբերտը Վարդանը։ Всё, քեռակինն է։ Ռոբերտը Վարդանն են ղրկե։ Քեռակինն է։ Աստղիկ Հոբելյարին, Լիդա քույրիկն էլ իր աղջիկն է։ Լիդան աղջիկն է, Ալբերտը տղեն։ Հա, Ալբերտ ունենք, Ալբերտ։ Հա։ Ալբերտը։ Այսինքն ելնում է որ մի րոպե, որ Ռոբերտի ու Վարդանի քեռակինը ելնում է քեռակնոջ համար, իրանք ելնում են ամուսնու, ամուսնու քույրիկի տալի տղերք էլ, հա։ Տալի տղեկ է։ Հա, всё, տալի տղերք։ Էտա էլի։ Ռոբերտը եւ Վարդանը շատ են սիրում իրենց քեռակնոջը։ Քեզ խոր թվա դոր համար չի տալ։ Հա։ Ուրեմն բանա, շատ հարազատ են իրար հետ, շատ են սիրում։ Ռոբերտն ու Վարդանը հագին վաղ չեն եկել, չէ՞ Հայաստան։ Հա։ 19 տարի իրանցներ, ասում է 19։ Հələ թող հանդիսավարը գա, մի հատ գա խոսանք հետը մտնենք։ Անփորձանք ծառայություն մեր բոլոր զինվորներին տղերքի գլխավորությամբ։ Բարեկամ հարգանքներս։ Դու շատ լավ էիր երգում, ես հիանում էի։ Ասես դուռը բացել լսում էի։ Այդ անակնկալն է 6 անց կես։ Հա, բայց ոչ մի բան չես ասել, հա, ուղղակի ասա անակնկալ կա, ես մտնեմ սիրուն կազմակերպեմ այդ համ, հա։ Всё, ախպեր ջան։ Սաղի դրամը բարձր է։ Բա լավ է, հա։ Ընդիր է։ Ընդիր է։ Հոյակապ։ Ոնց։ Всё, գնացինք։ Հա։ Դու ուղղակի հայտա, ասա անակնկալ կա, ուրիշ բան մի ասա։ Մտնե միկրոֆոն տուր, մնացած ես անում, էլ իրանք կանչեն, բան, տես սիրուն կազմակերպենք։ Ալբերտա տղու անունը, Վարդանը եւ Վարդանը իրա Վարդանը, հա, Վարդանը եւ Ռոբերտ։ Ռոբերտ Վարդան, Աստղիկ Հոբելյար։ Всё։ Ռոբերտ Վարդան, Ռոբերտ Վարդան։ Всё, բացեմ։ Հա, չէ, թող հայտարարի նոր, էլի, որ տես թեթև բացար որ լսենք։ Հա, իմ ծնունդս էլ է։ Չէ, վայ քուցը։ Էլա 34 տարեկան եկած մարդ։ Ձաձ եմ, էլի։ Ստեղ ոնց է, բանը։ Ավելի լավ է քույրիկ սա։ Հա, քույրիկ ասա։ Աստղիկ քույրիկ, էլի։ Գեղեցիկ անակնկալ, որը պետք է վայելենք բոլորս միասին։ Միասին։ Գնացինք վայելելու բոլորս միասին այս անակնկալը։ Հարգանքներս բոլորիդ, բարով եք հավաքվել, մի հատ գեղեցիկ բարձր ծափեր տանք, ծափեր տվեք էլը, որտեղ է մեր, շնորհակալ եմ ծափերի համար, Աստղիկ քույրիկ։ Այ դուք եք, հա, շնորհավոր ձեր ծննդյան օր, այսպես սիրուն ձեր անկյունում հենց կանգնեք, եկել ենք ձեզ ուրախացնելու։ Թե որտեղից ենք բերել շնորհավորանքները, հարցնեմ, էլի կարող է հանկարծ ճիշտ ասեք միանգամից։ Ինձ թվում է Եվրոպայից, չնայած ես Ռուսաստանում էլ ունեմ շատ-շատ հարազատներ։ Իջած լույս, Աստծուց տրված հրեշտակ։ Հարազատները, որոնք եղել են։ Բոլորն էլ ձեզ շատ են սիրում, բայց մենք եկել ենք երկու հոգու կողմից, դե հենց սկզբից չասեմ ում կողմից է, դրա համար ձեզ ուզում եմ քաղցրությունը տամ իրենց ուղարկած, իմացեք, որ ձեզ շատ են սիրում, իրենց համար դուք շատ կարևոր տեղ եք զբաղեցնում իրենց կյանքում, սիրում են, հարգում են, ուզում են, որ լավ լինեք, ուրախ պահեր միշտ ունենաք, նրանք էլ այս պահով էլի ձեզ մի փոքրիկ ուրախություն են ուղարկել, այնպես որ ուրախացեք, դուք էլ ծափերով միացեք այս ուրախությանը, շատ շնորհակալ եմ։ Հիմա մի հատ լավ երազանք պահեք կամ կարաք 5 հատ պահեք, բոլորն էլ կատարվելու են, որովհետև հենց այդպես է պլանավորված։ Իմացեք, որ կատարվելու է։ Հա? Իմացաք։ Այո։ Դե կարող եք չէ, դու ծափ։ Դու ընտանիք միավորողն ես, մեր տան սյունն ես, մեր Քանի որ հարազատները շատ են դրսում, ես չեմ էլ ուզում էլ հարցնեմ, որ տենց հուշումներ կարամ անեմ, բայց մինչ հուշումներ անելը, ուզում եմ այստեղ հրավիրել մեր Ռոբերտին, ուր է նա։ Ռոբերտ, Ռոբերտի պաշտան, հա։ Հա, բայ, Ռոբերտ, հա, տեսար ինչ արի։ Ես խառնեցի, հա, Ռոբերտը Վարդանի կողմից անակնկալ է։ Ձեր որդին, ձեր որդու անունը։ Ա, դու էդքան ինձ Ալբերտ, Ալբերտ, ուր է Ալբերտը, Ալբերտ ուր ես։ Որտեղ է։ Գալիս է Ալբերտը, հա։ Ալբերտ, Ալբերտը բա ով է։ Մաման է, չէ՞, մամայի ծնունդը, հա, դե անունները խառնեցի, լավ, ոչինչ։ Հիմա ծաղիկները դու պետք է նվիրես։ Մորս։ Հա, քո ախպերները տենց են ուզել։ Դե սիրուն կգերկես մամային։ Իմացեք, որ ձեզ շատ են սիրում։ Մամ, ուզում եմ առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնի շնորհավորանքները հատուկ բերել ենք ձեզ, որ դուք իմանաք ինչքան շատ է սերը ու հարգանքը ձեր հանդեպ։ Նրանք հպարտ են, որ դուք կաք, որ այսօր այսպես գեղեցիկ նշում եք։ Բոլորին շատ են սիրում, բոլոր հավաքվածներին բարձր տրամադրություն, լավ օր։ Վարդանը եւ Ռոբերտը ձեզ հետ են։ Մերսի։ Նրանք ձեզ շատ են սիրում։ Ախպերներդ քեզ շատ են սիրում, բայց Ալբերտը ո՞վ էր, հա? Ալբերտը ո՞վ էր։ Ալբերտը։ Ալբերտը ես եմ, հա։ Հա, բա ուրեմն ճիշտ է, էլ կանչում Ալբերտ, Ալբերտ, հա։ Ռոբերտն է ուղարկել։ Ռոբերտը ուղարկել էր, Ալբերտը պետք է տար, հա, էս է։ Ախր այնտեղ ես քեզի մեռասելով։ Դե ոչինչ, կարևորը լավ լինեք, ուրախ լինեք եւ առողջ։ Բոլորս Աստծո օրհնությամբ ձեզ բարձր տրամադրություն թեկուզ։ Այսօր իմ ծնունդն էլ է, հա, բայց նույն օրն ենք ծնվել, հա։ Ձեզ լավ օր։ Ես չեմ կարող խմեմ։ Որովհետև հիվանդ եմ, հա, ռույլի հիվանդ եմ ես։ Հիվանդ, բայց խմենք կա։ Հա։ Եկել հիվանդ, բայց խմենք։ Խմեք, դե կամ խմենք է, լավ։ Եկել եմ բառեր կարդանք իրար հետ։ Չէ, դու կարդացեք, Հա, ես կարդամ, դուք լսեք։ Ուրեմն Էլի Ռոբերտիս կողմից։ Կարդալ, հա? Ռոբերտիս կողմից է։ Հա, Ռոբերտի կողմից է։ Ոյ, շատ Ռոբերտի ու Վարդանի կողմից, հա։ Փաստորեն բառեր կար ասելու, մի երկու էջ, որովհետև ձեզ շատ են սիրում, հա։ Հիմա հերթով ես իրանց սրտի մաղթանքը փոխանցեմ ձեզ։ Այսօր առանձնահատուկ է ոչ միայն քեզ համար, այլ նաև բոլոր նրանց, ովքեր քեզ ճանաչում ու գնահատում են։ Քո 50-ամյակը պարզապես տարեթիվ չէ, այլ մի ամբողջ կյանք, լի փորձով, հիշողություններով, հաղթանակներով ու խոր իմաստով։ Արդեն 19 տարի է ես Հայաստանից հեռու եմ, բայց հեռավորությունը երբեք չի կարողացել հեռացնել այն ջերմությունն ու հարգանքը, որը միշտ ունեցել եմ քո հանդեպ։ Կյանքը մեզ տարել է տարբեր ճանապարհներով, բայց կան մարդիկ, որոնց ներկայությունը մնում է սրտում, անկախ տարիներից ու տարածություններից։ Դու հենց այդ մարդկանցից ես։ Ես այսօր այս կարևոր ու գեղեցիկ առիթով ցանկանում ենք քեզ մաղթել ամենաարժեքավորը՝ առողջություն, ներքին խաղաղություն և անսպառ ուժ։ Թող քո կյանքի յուրաքանչյուր օրը լցված լինի սիրով, ջերմությամբ և ժպիտներով։ Թող քո կողքին միշտ լինեն մարդիկ, ովքեր քեզ գնահատում են այնպես, ինչպես դու արժանի ես։ 50 տարին կյանքի նոր, ավելի լուսավոր ու հասուն շրջանի սկիզբ է։ Թող այդ ճանապարհը լինի խաղաղ, երջանիկ և լի նոր ձեռքբերումներով և ուրախ պահերով։ Թեև այսօր չենք կարող քեզ մոտ լինել, հավատա, մեր սերն ու մտքերը քեզ հետ են այս պահին։ Սիրով, կարոտով և խորին հարգանքներով Ռոբերտ և Վարդան։ Այո, հա, այսքան մի էջ կարդացի։ Լավ է։ Հրտենակ Վարդանի սրտով։ Ռոբ, Ռոբերտ։ Ռոբ, ապ սրտովդ է։ Մի րոպե, մի րոպե։ Դե, ապ ջան, ձեզ էլ բարձր տրամադրություն, մենք գնում ենք։ Ապրիշ, բայց դու խմում ես։ Շնորհակալ եմ, բարեկամ։ Խմեմ, հա։ Դա դու գիտես ինչ արի, նոր հատը չես խմում, ռադիո։ Հա, դու տենց ասի, դու տենց ասի, ռադիո համար։ Հա, դե շատ հարգելի հարազատներ, ես առաջարկում եմ որ չես խմում, ռադիո, շնորհք ունի մեռնեմ։ Եվ մինչ այդ կինասին ասել է հարգելի հարազատներ, Ու է ծնունդ է, հա, այսօր։ Այս գեղեցիկ ծավերը ձեզ համար է։ Ես պետք է խնդրեմ մոտենաք սրահի կենտրոն։ Լայքում ենք մինչև կգանք։ Բայց կենտրոն։